Շատերն այսօր ծանր հոգեվիճակում են, բայց Աստծո իմաստությունն անչափելի է եւ անսահման, եւ Աստված նույնիսկ չարից կարող է բարին հանել։ Սա ասում են եկեղեցու սուրբ հայրերը, շատերն են այս խոսքը կրկնում. Աստծուն ապավինողը չարի գործիքներից վնաս չի կրի, եւ եթե նույնիսկ փոքրինչ չարչարվի, ապա անպայման տիրոջ շնորհով բարին կքաղի ամեն ինչից։ Մարդը փրկվում է հավատով, իսկ հավատն առանց գործերի չի լինում, քանզի հենց Սուրբ Հակոբոս Առաքյալն է խոսում դրա մասին։ Գրված է. «Դու հավատ ունես, իսկ ես գործեր. Ցույց տուր ինձ քո հավատն առանց գործերի, եւ ես քեզ ցույց կտամ իմ հավատը գործերով»։ «Դու հավատում ես, որ մեկ է Աստված»։ «Լավ ես անում»։ «Դևերն էլ են հավատում եւ դողում»։ «Ով փուչ մարդ»։ «Ուզում ես իմանալ»։ Հավատը դատարկ է առանց գործերի։ Աբրահամը մեր հայրը չէ որ գործերով արդարացավ, զոհասեղանի վրա հանելով իր որդուն Իսահակին։ Տեսնում ես, որ հավատը գործակից եղավ նրա գործերին, և գործերով հավատը կատարյալ դարձավ։ Եվ կատարվեց գրվածը, որն ասում է. «Աբրահամը հավատաց Աստծուն, և դա նրան արդարություն համարվեց, և նա Աստծուն բարեկամ կոչվեց»։ Ոմանք այս խոսքերով փորձում են Սուրբ Հակոբոս և Սուրբ Պողոս Առաքյալների խոսքերի մեջ հակառակություն գտնել, բայց Սուրբ Պողոս Առաքյալի խոսքերը հակառակ չեն այս խոսքերին։ Եկեք ուշադիր կարդանք Եփեսացիներին ուղված իր խոսքում Սուրբ Պողոս Առաքյալն ասում է. «Աստծո շնորհով եք փրկվել հավատի միջոցով, և այս փրկությունը ձեզնից չէ, այլ Աստծո պարգևն է, ոչ էլ ձեր գործերից, որպեսզի ոչ ոք չպարծենա, քանի որ նրա ստեղծագործությունն ենք ստեղծված Քրիստոսով Հիսուսով, բարի գործերի համար, որոնց համար Աստված նախապես պատրաստեց մեզ, որպեսզի ապրենք դրանցով»։ Նույն Սուրբ Պողոս Առաքյալը խոսում է, որ մարդը բարի գործերի համար է, և հավատը ու բարի գործերը իրարից անբաժան են։ Իսկ երբ Պողոս Առաքյալը խոսում է գաղատացիների հետ, խոսում է նրա մասին, որ հրեաների ասածով մի գայթակղվեք, օրենքի գործերով չէ որ մարդը փրկվում է, այլ Աստծո շնորհով, որովհետև գաղատացիներին հրեաները գայթակղում էին ասելով, թե օրենքով է, որ կարող եք արդարանալ և փրկվել, ինչպես ինքը Սուրբ Պողոս Առաքյալն է ասում։ Եվ պատահական չէ, որ Սուրբ Պողոս Առաքյալը գաղատացիներին ուղված իր թղթում ասում է, թե «Եվ ես Աստծո շնորհը չեմ անտեսում, որովհետև եթե արդարությունն օրենքից է գալիս, ապա Քրիստոսն իզուր մեռավ»։ Ո՞վ անմիտ գաղատացիներ, ո՞վ հրապուրեց ձեզ, որոնց աչքերի առաջ Հիսուս Քրիստոսը ներկայացվեց խաչված։ Այս եմ միայն ուզում սովորել ձեզնից. հոգին ստացաք օրենքը գործադրելով, թե քարոզությանը հավատալով, այդքան անմիտ եք։ Հոգով սկսեցիք, և այժմ մարմնով եք ուզում ավարտել»։ Այսինքն Պողոս Առաքյալը ի նկատի ունի փարիսեցիական մոտեցումը, ուղղակի օրենքը տառացիորեն կատարելը, այլ ոչ թե հոգով, որովհետև գիրը սպանում է, իսկ հոգին կենթանացնում։ Եվ հենց դրա համար է, որ գաղատացիներին ուղված իր նամակում Սուրբ Պողոս Առաքյալը այսպես է սկսում իր ասածը. «Պողոսը, Առաքյալ ոչ մարդկանց կողմից և ոչ էլ մարդու միջոցով, այլ Հիսուս Քրիստոսի միջոցով և Հայր Աստծու, որ հարություն տվեց նրան մեռելներից և բոլոր եղբայրները, որ ինձ հետ են, Գաղատիայի եկեղեցիներից»։ Եվ ինչու է շեշտում այս ամենը? Որովհետև հրեաներից շատերը ըստ Եփրեմասորու մեկնության և ըստ Սուրբ Հովհան Ոսկեբերան Հայրապետի մեկնության եկել մտել էին գաղատացիների մեջ, ներկայանալով նաև որպես Պետրոս Առաքյալի աշակերտներ, և սկսել էին ծրել այն խոսքը, որը քարոզվել էր Պողոսի կողմից։ Դրա համար է, որ Սուրբ Պողոս Առաքյալը ասում է, թե «Մարդկանց կողմից չեմ որպես առաքյալ ընտրվել», որովհետև այս մարդիկ, հերձվածողները, եկել և գաղատացիների մեջ բարձրացնում էին Հակոբոս,
Հովանես եւ Պետրոս Արաքյալներին, ոչ նրա համար, որ շատ էին սիրում եւ պատվում, այլ որպեսզի նրանց անվան տակ գաղատացիներին նորից տանեն դեպի թլպատություն եւ դնեն օրենքի լծի տակ։ Դրա համար է Սուրբ Պողոս Արաքյալն ասում. Մենք, որ ի ծնե հրեաներ ենք ոչ թե մեղավոր հեթանոսներից, գիտենք, որ մարդ չի փրկվել օրենքի հրահանգները կատարելով, այլ Հիսուս Քրիստոսի հանդեպ հավատով։ Այսինքն Պողոս Արաքյալը ոչ թե դեմ է առաքինության գործերին, այլ ընդհակառակը, դեմ է փարիսեցիական մոտեցմանը, դեմ է այն մտքին, որ օրենքը կարող էր մարդուն փրկել, եւ դրա համար հատուկ շեշտում է, որ կարող ենք փրկվել միայն Հիսուս Քրիստոսի հանդեպ հավատով։ Եվ Սուրբ Հակոբոս Արաքյալն էլ այդ խոսքը լրացնելով ասում է, որ հավատն առանց գործերի փուչ է, ինչպես որ Սուրբ Պողոս Արաքյալն ասում է, թե բարի գործերի համար ենք ստեղծված։ Սակայն այսօր աղանդները մոլորեցնում են մարդկանց, ստելով, թե բարի գործեր պետք չեն և ընդհանրապես գործերը կարևոր չեն։ Բայց ինչ է ասում Տերը. Եթե մեկը սիրում է ինձ, իմ խոսքը կպահի և իմ հայրը նրան կսիրի, և մենք նրա մոտ կգանք ու նրա մոտ կոթևանենք։ Եվ դրա հետ մեկտեղ ասում է, թե ով ինձ չի սիրում, իմ խոսքերը չի պահում։ Իսկ ինչպես կարող ենք առանց գործերի պահել տիրոջ խոսքերը, միթե պատվիրանները ուղակի մտքում հավատալով ենք պահում։ Իհարկե ոչ, պատվիրանները գործ են պահանջում մեզանից։ Իհարկե մենք փրկվում ենք Աստծո շնորհով, մեր Տեր Հիսուս Քրիստոսի զոհաբերությամբ, և ոչ թե մեր գործերով։ Բայց եթե հավատ կա և գործեր չկա, ուրեմն հավատը փուչ է, որովհետև ամեն ծառ պտուղ է պահանջում։ Եթե ծառը անպտուղ է, ուրեմն նզովք է արժանանում, ինչպես որ Տերը անպտուղ ծառը նզովեց։ Այստեղ կարող ենք հիշել Աբրահամին, որովհետև ծննդոց գրքում գրված է. Աբրահամը հավատաց Աստծուն և դա նրա համար արդարություն համարվեց։ Բայց ինչ են կարդում հետո։ Աստված Աբրահամից գործ է պահանջում. «Վերցրու քո սիրելի որդուն Իսահակին, որին սիրեցիր, գնա բարձրադիր վայրը և այնտեղ լեռներից մեկի վրա, որ ցույց կտամ քեզ, նրան մատուցիր, ողջակես»։ Մենք գիտենք, որ Աբրահամը այնքան սիրեց Աստծուն, որ ըստ Սուրբ Եփրեմ Ասորու մեկնության, անգամ իր կնոջը Սառային ոչինչ չասեց, քանզի հիշեց Ադամին դրախտում, ով լսեց կնոջը և պատվիրանազանց դարձավ։ Սառան կարող էր իր մայրական արտասուքներով Աբրահամին համոզել, որպեսզի խնայի Իսահակին։ Տերն իհարկե գիտեր Աբրահամի հավատարմության մասին, բայց պետք էր, որ գործ լիներ թե Աբրահամի հավատի հաստատման համար և թե հետագա սերունդների, որպեսզի իմանան հավատի գործերի մասին, որոնք հավատի պտուղներն են։ Գիտենք նաև, որ դա նաև մարգարեություն էր, որովհետև Սուրբ Եփրեմ Ասորին մեկնելով այդ ամենը, ասում է, թե Իսահակը տիրոջ նախակերպարն էր։ Եվ ինչպես Իսահակը փայտը իր ուսին բարձրանում էր, բարձրադիր այդ վայրը, այնպես Տերը իր խաչ ուսին բարձրացավ Գողգոթա։ Սակայն, երբ Իսահակը արդեն զոհասեղանի վրա էր, Աստված կանգնեցրեց Աբրահամին։ Եվ այդ ամենը տիրոջ խաչելության խորհուրդն էր, որովհետև դրանից հետո այն խոյը, որը տրվեց Աբրահամին որպես զոհ, խորհրդանշում էր տիրոջ զոհաբերությունը։ Գրված է. Աբրահամը բարձրացրեց աչքերն ու տեսավ, որ Սաբեկ ծառից մի խոյ է կախված եղջյուրներից։ Աբրահամը մոտեցավ, վերցրեց խոյն ու այն ողջակեզ մատուցեց իր որդի Իսահակի փոխարեն։ Աբրահամն այդ վայրի անունը դրեց «Տերը տեսավ», և մինչ օրս էլ ասում են այդ լեռան վրա Տերը երևաց։ Տիրոջ հրեշտակը երկնքից երկրորդ անգամ ձայն տվեց Աբրահամին և ասաց. «Անձովս եմ երդվում», ասում է Տերը, «քանի որ դու արեցիր այդ բանը և ինձ համար չխնայեցիր քո սիրելի որդուն, անչափ կորնեմ քեզ և երկնքի աստղերի ու ծովեզերքի ավազի չափ կբազմացնեմ քո սերունդը»։
Տեսեք որ Աբրահամի հավատն ու գործը անբաժան էին, բայց սա չի նշանակում, թե Աբրահամը իր հույսը դրել էր իր գործերի վրա, ոչ, իհարկե, մեր հույսը Աստծո մարդասիրության և ողորմածության վրա է, և մենք ուղափառ քրիստոնյաներս մեր գործերը ոչինչ ենք համարում, բայց ձգտում ենք ամեն կերպ կատարել մեր տիրոջ պատվիրանները, ոչ թե միայն խոսքով, ինչպես աղանդավորներն են քարոզում, այլ նաև գործերով, քանզի տիրոջը կարող ենք սիրել միայն այն դեպքում, երբ գոնե փորձենք կատարել նրա խոսքը, պահել նրա խոսքը, այլ ոչ թե միայն օդում խոսել ու բղավել այստեղ այնտեղ, թե մենք քրիստոնյաներ ենք, որովհետև ամեն հավատ չի արդարացնում մարդուն, քանզի Աստված երկ հավատ ու փոփոխական չէ։ Եբրայցիներին ուղված իր նամակում Սուրբ Պողոս Առաքյալը ասում է. Հիսուս Քրիստոսը նույնն է, երեկ այսօր և հավիտյան, բայց դրանից առաջ ինչ է ասում, հիշեք ձեր առաջնորդներին, որոնք ձեզ Աստծու խոսքն ասացին, նայելով նրանց կյանքի ընթացքի վախճանին, հետևող եղեք նրանց հավատին։ Այսինքն, այն հավատը, որը Աստծուց ունեին մեր առաջնորդները, մեր դեպքում երկու մեր առաքյալները, մեր Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, Սուրբ Ներսես Մեծը, Սուրբ Սահակ Պարթևը և բոլոր նրանք, ովքեր պահեցին այդ հավատը Աստծու շնորհով և փոխանցեցին մեզ, դա է ճշմարտությունը, այլ ոչ թե նորորյա այս բողոքական աղանդների քարոզածը, ավետարանականներ, ավետարանչականներ և այլ կազմակերպություններ, որովհետև Հիսուս Քրիստոսը փոփոխական չէ, նույնն է երեկ այսօր և հավիտյան, և սա ասում է Սուրբ Պողոս Առաքյալը։ Հրեաներն իրենց Աբրահամի որդիներ էին համարում, բայց Տերն ասաց, «Եթե Աբրահամի որդիներ լինեիք, Աբրահամի գործերը կգործեիք»։ Տեսեք, որ Տերը նորից Աբրահամի գործերն է նշում, որովհետև հավատն առանց գործերի փուչ բան է։ Իսկ մենք արդեն համոզվեցինք, որ Աբրահամը պատվիրանապահ էր, և պատվիրանապահ էր նույնիսկ առանց օրենքի, քանզի չկար դեռ այն օրենքը, որը տրվեց հետագայում հրեաներին։ Սակայն Սուրբ Հովհան Ոսկեբերյան հայրապետն ասում է, որ Աբրահամը օրենքի կարիքը նույնիսկ չուներ։ Այն ժամանակ Աստծո նվիրյալները Աստծո օրենքն իրենց սրտում էին կրում, նրանք ունեին լավագույն ուսուցումը, որի համար օրենք պետք չէր, որովհետև Աստծուց ուսուցանված էին։ Հետագայում, երբ մարդիկ խստասիրտ և օրինազանց դարձան և ավելի հեռացան Աստծուց, օրենքի կարիքը եղավ, որպեսզի փոքր ինչ գոնե սանձվի մարդը, որպեսզի մարդուն պատրաստի Աստված տիրոջ գալ ըստյանը։ Ահա թե որքան կարևոր է պահել պատվիրանները, այսինքն տիրոջ խոսքը, որը հնարավոր է միայն Սուրբ Հոգու շնորհով և մարդու ջանքերով, որից բարի պտուղներ են լինում։ Իսկ հավատալ այսօրվա աղանդներին հավասարազոր է ուրանալ Աստծուն։ Պատվիրանապահությունն ինքն իրենից առաքինություն է և մարդուն նմանեցնում է մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Ավելի հստակ ասենք, որպեսզի չմեծամտանանք և ինքներս մեզ ինչ-որ բան չկարծենք, ոչ թե նմանվում ենք հրաշքներ գործելով և այլ բաներով, այլ առաջին հերթին, հեզությամբ և խոնարհությամբ պիտի ձգտենք նմանվել Աստծուն։ Տերն ինքն է ասում Մատթեոսի ավետարանում. «Սովորեք ինձնից, որ հեզ եմ և սրտով խոնար»։ Բոլոր սուրբ հայրերը և սրբուհիները իրենց անձերը անընդհատ խոնարեցնում էին, որպեսզի Աստծուց սովորած լինեն և հեռու մնան սատանայական հպարտությունից։ Պետրոս Առաքյալը գրում է. «Բոլորդ միմյանց հանդեպ խոնարհություն ունեցեք, քանի որ Աստված հակառակ է անբարտավաններին, իսկ խոնարհներին շնոր է տալիս. Խոնարհվեք Աստծու հզոր ձեռքի տակ, որպեսզի ժամանակին ձեզ բարձրացնի»։ Միևնույն ժամանակ բոլոր սրբերը երբեք չեն համարել, որ խոնար են, քանզի նա, ով իրեն խոնար է համարում, արդեն իսկ հպարտանում է, միշտ ուշադիր և անձնակնությամբ պայքարել են իրենց կրքերի դեմ, հիշելով, որ Սուրբ Պետրոս Առաքյալը ասում է, թե «Արթուն եղեք, հսկեք, քանի որ ոսոխը Սատանան մռնչում է առյուծի պես, շրջում և փնտրում է, թե ում կուլ տա»։
Եվ երբ Սուրբ Անտոն անապատականը տեսավ Սատանայի լարած թակարդները եւ հարցրեց Տիրոջը, թե ով կարող է խուսափել եւ փրկվել, Տերն ասաց. Միայն սրտով խոնարհները։ Սակայն այդ ամենի հետ սրբերը չեն իմացել, որ սուրբ են, եւ նույնիսկ իրենց մասին այնպես են խոսել, որ կարող ենք մտածել, թե վերջին մեղավորներն են եղել։ Մեծագույն օրինակը մեզ համար Սուրբ Գրիգոր Նարեկացին է։ Նրա մատյանը կարդացողները հաստատ գիտեն, թե ինչպիսի բարերով է ինքն իրեն նկարագրում։ Սակայն նրա սրբության վրա որևէ մեկը չի կասկածում այսօր։ Իսկ Սուրբ Հայր Պիմեն Մեծն ասել է. «Հավատացեք զավակներս, որտեղ Սատանան է, այնտեղ ես եմ լինելու»։ Իսկ մենք ոչինչ չունենալով ենք հպարտանում, պետք է ձգտել խոնարհություն ձեռք բերել, բայց երբեք չմտածել, թե խոնար ենք, քանզի այդ միտքն արդեն կարող է հպարտացնել մեզ։ Հաճախ մենք ասում ենք, թե այսինչ մարդը մաքուր սիրտ ուներ, բայց սկսեց չարիք գործել, չէ որ նա շատ բարի և պարկեշտ մարդ էր։ Ճիշտ է, եկեղեցի չէր գնում, բայց մկրտված էր, հոգում սրտում հավատում էր։ Եվ նորից եկանք նրան, որ սեփական պատկերացումներով հավատալը կարող է տանել կործանման։ Տերն ասում է. «Երբ պիղծ ոգին ելնում է մարդուց, շրջում է անջրդի վայրերում, հանգիստ է որոնում և չի գտնում, այդ ժամանակ ասում է. Վերադառնամ իմ տունը, որտեղից դուրս եկա, և գալիս է գտնում է այն դատարկ, մաքուր ու կարգի բերված»։ Ապա գնում է և իր հետ վերցնում իրենից ավելի չար յոթ ուրիշ ոգիներ և մտնում բնակվում է այնտեղ, և այդ մարդու վերջը լինում է ավելի վատ, քան նախկինում էր։ Այսպես, երբ մարդիկ հավատալով գալիս են եկեղեցի, մկրտվում և հետո դառնում այսպես կոչված իրենց հոգում և սրտում հավատացողներ, չեն մասնակցում սուրբ պատարակներին և ընդամենը ասում են, թե հավատում են, նմանվում են Տիրոջ պատմած առակի մարդուն։ Քանզի միայն սուրբ պատարակներով և եկեղեցական կյանքով, այսինքն քրիստոնեական կենցաղով է հնարավոր աստվածային շնորհով պաշտպանված լինելը, որովհետև գոյություն ունի շատ վտանգավոր մաքրություն։ Երբ մաքուր է, բայց դատարկ է, և երբ չարը գտնում է մարդու սիրտը մաքուր, բայց դատարկ, այսինքն զբաղեցված չէ ոչ մի բանով, իհարկե զբաղեցնում է այն, և այդ մարդու համար ավելի վատ է լինում, քան երբ ուղակի ապրում էր անհավատ կյանքով։ Դրա համար բոլոր մկրտվածները պիտի ապրեն քրիստոնեական կենցաղով, այլապես կնմանվեն առակի մարդուն։ Եվ իհարկե այդ ամենը հասկանալու համար խոնարհամտություն է պետք, որպեսզի լսելով Սուրբ Հայրերին, այսինքն եկեղեցու ընդունած վարդապետությունը, մարդն ընդունի, որ ինքնուրույն չի կարող հասկանալ Աստվածաշունչը և առավել ևս չի կարող ինքնուրույն առաջնորդվել հոգևոր կյանքում։ Սուրբ Մակար Մեծն իր առաքինությունների մասին խոսքում մեկ առակ է պատմում. «Ոմն մեկը թագավորի և նրա ծառաների համար ընթրիք է պատրաստում. Ընտիր խորտիկներ է մատուցում, բայց քանի որ առանց աղի էր պատրաստել, թագավորը զայրանում է նրա վրա և այդ ամենը իզուր է լինում»։ Այսպես փուչ են մարդու բոլոր առաքինությունները, եթե չկա խոնարհամտություն և հեզություն։ Պատշաճ ձևով ինքներս մեզ ուշադրություն դարձնելու դեպքում կտեսնենք, որ մենք մեղքերի մեջ ենք ապրում։ Կտեսնենք, թե որքան է արատավորվել մարդը և որքան ենք հպարտացել ու հեռացել խոնարհությունից։ Կարելի ասել, որ մենք նույնիսկ չգիտենք, թե ինչ բան է խոնարհությունը։ Եթե կարողանանք հեռանալ հպարտությունից, ապա կհեռանանք նաև մյուս մեղքերից։ Փառասիրությունը, արծաթասիրությունը և հպարտությունը սերտ կապված են իրար հետ, և իհարկե մահացու վերքեր են հասցնում մարդու հոգուն։ Ինչպես հենց սկզբում ասացինք, Աստված չարիքից էլ բարիք կարող է հանել, և դա հենց Սուրբ Հայրերից ենք սովորում, քանզի ասվում է, որ հաճախ Աստված վերցնում է իր շնորը և մարդը ընկնում է տարբեր մեղքերի մեջ, որպեսզի տեսնի, որ առանց Աստծո շնորի ոչինչ է, որ առանց Տիրոջ ոչինչ չի կարող անել, այլ միայն չարիք կգործի։ Նաև Տերն է ասում մեզ ավետարանում. «Առանց ինձ ոչինչ չեք կարող անել. Ամեն բարիք,
Աստծուց է։ Իրականում Սատանան միայն հուշում եւ գայթակղում է մարդուն, բայց վերջնական որոշումը մարդունն է։ Դրա համար էլ ամբողջ պատասխանատվությունը մարդու վրա է։ Մեղքի դեմ պայքարելով, որն ապրում է մարդու մեջ, այսինքն կրքերը, մարդն արդեն փորձառությամբ ճանաչում է իր տկարությունը եւ մեղավորությունը։ Եվ ստացվում է, որ ոչ միայն լսելով ու կարդալով գիտի այդ ամենի մասին, այլ սեփական փորձով։ Այդ ժամանակ մարդը տեսնում է իր հոգևոր ցածր վիճակը եւ հասկանում, որ առանց Աստծո ոչինչ է։ Սա հասկանալով մարդն անմիջապես դիմում է Աստծուն, չնայած ոմանք խստասիրտ դառնալով ընդհակառակը ավելի են այդ վիճակի մեջ խրվում եւ հեռանում Աստծուց։ Բայց Աստծուն դիմողը հստակ տեսնում եւ զգում է Աստծո մարդասիրությունն ու անսահման ողորմածությունը, քանզի անկեղծ ապաշխարությամբ մարդը մաքրվում է։ Աստված մաքրում է մարդուն, բժշկում է նրա վիրավոր հոգին եւ մարդը սեփական փորձով համոզվում է, որ Աստված կա, որ Աստված կատարյալ սեր է։ Ապաշխարող մարդն աղաղակում է Սաղմոսի այս խոսքերով. «Հանուն քո անվան քո արդարությամբ կենթանացրու ինձ Տեր, հանիր անձս նեղությունից, քո ողորմությամբ կործանիր իմ թշնամիներին, կորստի մատնիր անձիս բոլոր նեղիչներին, որովհետև ես քո ծառան եմ»։ Կամ էլ մյուս Սաղմոսի այս խոսքերով. «Լսիր Տեր իմ աղոթքը, որովհետև ես հույժ տկարացա, փրկիր ինձ իմ հալածիչներից, որովհետև ինձանից հզոր եղան»։ Մարդը մեղքի պատճառով տկարանում է եւ դժվարանում, բայց երբ ապաշխարում է եւ զղջմամբ մոտենում է Աստծուն, խոնարհեցնելով իր անձը, ապա ներում է ստանում։ Սաղմոսեր գուն ասում է. «Տերը մոտ է նրանց, ովքեր սրտմաշ են եւ հոգով խոնարհներին է փրկում»։ Եվ չնայած որ մեղքի մեջ ընկնելը չար է եւ անընդունելի, սակայն այդ վիճակում մարդը զգում է, որ անօգնական է, եւ այդ ժամանակ, հասկանալով, որ միակ իր օգնականն Աստված է, սկսում է աղաչել Աստծուն։ Այս ամենի մեջ մարդն իսկապես համոզվում է, որ Աստված կատարյալ սեր է, եւ սկսում է ատել մեղքը։ Եվ նույնիսկ երբ նորից ինչ-որ մեղքի մեջ է ընկնում, ատելով մեղքը աղաղակում է Աստծուն եւ խնդրում, որ իրեն մաքրի եւ օգնի։ Ձեր մեղքերի մեջ մի մեղադրեք ուրիշներին եւ մի փորձեք արդարանալ։ Հետևեք Սուրբ Հայրերի խրատներին, ովքեր ասում են, որ նույնիսկ ամենածանր մեղքը կարող է ներվել, եթե մարդն իրեն չարդարացնի և չմեղադրի ուրիշներին, այլ խոստովանի և ապաշխարի, որպեսզի Աստված ների իրեն։ Եկեղեցու Սուրբ Հայրերը արտասվել են այսօրվա մարդկանց համար, որովհետև իսկապես հոգևոր դժվարության մեջ ենք։ Խոստովանենք մեր մեղքերը և ամեն բան անենք, որպեսզի այլևս նույն մեղքերի մեջ չընկնենք։ Իսկ եթե ընկնենք էլ, ապա ապաշխարությամբ և զղջմամբ գանք տիրոջ մոտ, խոստովանենք մեր մեղքերը, ոչ անհոգանանք, ասելով, թե Աստված ամեն բան կների, ինչ էլ որ անենք, միևնույն է ներվելու է, ոչ էլ հուսալքվենք, ասելով, թե կա մեղք, որը կարող է ծածկել Աստծո սերն ու մարդասիրությունը։ Սրանք ծայրահեղություններ են, և այս երկու ծայրահեղությունները Սատանայից են։ Եվ միշտ հիշեք, ամենածանր մեղքը չապաշխարած մեղքն է, որի մասին հաճախ մտածում ենք, թե փոքր մի բան էր և կարիք չկա դրա մասին հիշել։ Փառք ամենասուրբ երրորդությանը։ Աստված օրհնի ամենքիդ, մասնակցեք Սուրբ և անմահ պատարագներին, խոստովանեք ձեր մեղքերը, ապաշխարությամբ և զղջմամբ մոտեցեք Աստծուն, և Աստված բոլորիս կների։